JavaScript 0.0 or Masterclass կուրսը շարունակում ենք, կապի մեջ է բլոգեր Հովո Վարդանյանը։ Եվ եկեք արդեն սարքենք սլակները։ Մենք ունենք հիշողությամբ ողջ անհրաժեշտ ինֆոն։ Ահա, բացում ենք, դա կա, դա հիշում է, և հիմա մեզ պետք է գրել on click-ները next և prev սլակների վրա։ Ահա, տեղափոխվում ենք անհրաժեշտ հատվածը։ Սա ուրեմն մեզ համար այդ ցիկլն է, որը ստեղծում է երկու button, սա ձախ կոճակի կոդն է, սա աջ, դե երկու տեղում էլ պետք է մեզ գրենք on click։ Ահա, row on click հավասար է function, նույնը այստեղից row on click հավասար է function։ Okay, ես կսկսեմ աշխատանքը այստեղից, առաջ սլակից, ահա, եկեք դե մտածենք, բա ինչ է պետք արվի, ուրեմն, ենթադրենք մարդը բացել է այս դիսպլեյը, ահա, այս նկարով, մենք ռադիոն տենում ենք ստեղա, մարդը պետք է կարողանա սրա վրա սեղմելով, փոխի արդեն այս նկարը, դեպի հաջորդ նկար, չէ, և սա էլ ցուստա դեպի այստեղ արդեն թռնի և դառնա այդտեղ։ Ոնց դա պետքա բար ռեալիզացնենք։ Եկեք մտածենք։ Ուրեմն մենք պետք է կարողանանք կպնել display-ին, չէ՞։ Display-ին պետք է կպնենք, որ ասենք թե այդ display-ի այս երեխաներին ենք, չէ՞։ Նաև կպնում։ Բաբական էլի լուրջ է կարծես թե դիմելաձևեր, եկեք բարձրանանք մի հատ վերևները ամփոփենք, գանք։ Ահա, այսի ցիկլն է, չէ՞։ Այս է display-ն է, չէ՞։ Այսինքն display-ը ինչ է ստացվում, որ ստեղծվել է ցիկլի մեջ, հետևաբար այն ներքևից, որ մենք պետք է աշխատենք, այս display-ը հասանելի չի մեզ, չէ՞։ Մոտեցումը լրիվ էլի փոխվում է։ Մենք մի անգամ մի հատ գործ արեցինք, երկար կոդ գրեցինք, for-իչերով բանով ֆրացինք, մինչև հասանք անհրաժեշտ այդ երեխեքին, չէ՞։ Նմանատիպ մի բան է պետք անել, տեսեք թե ոնց։ Մենք հիմա պետք է գտնենք product block-ին, քանի որ product block իր ամեն շփումը բոլոր ապրանքներին, չէ՞։ Շատ ուրախալի եղեք, ես հիմա կոնսոլներով եմ էլի աշխատելու, որ ձեզ դա բացատրեմ։ Product block-ը ապրանքների ընդհանուր ծնողն է, get children։ Բացում ենք այս մասը, բացում ենք, սեղմում ենք սրա վրա, ահա, մեզ տվեց այսքանը, այսինքն product block-ին կպնելով մենք կպանք այսքանին, հա, ահա, մեզ պետք է հիմա մեկ ինդեքսը, որով էլ արդեն կկպնենք հենց ապրանքների div-ին, չէ։ Ստեղից գրեցի 1, ահա, ատենց կպնում ենք այս div-ին, նորից ենք անում, կպել ենք, ահա, ապրանքների div-ին, հիմա մեզի պետքա կպնել դրա ուշադրություն երեխաներին, գրվեց ստեղից children, նորից ստուգում ենք, բացում ենք, սեղմում ենք սլակը և նայում ենք, ահա, բոլոր երեխեքը եկել են, սա փակում եմ արդեն, բոլոր երեխեքը եկել են, շատ լավ, մենք հիմա պետքա կպնենք, թե որ երրորդ ինդեքսի բաժինը նկատի ունենք, բայց չենք կարողակի թողենք այս div-ին, որովհետև դա ամենևին display-ը չի, տեսեք, որպեսզի լավ հասկանաք, ես ձևական ստեղ գրում եմ 0, այս 0-ն պետքա դինամիկ ձև գրվի, այս ինդեքսը պետքա գրվի, սա պետքա գրվի, օքեյ, որովհետև մենք սրա մեջ կարողացել ենք պահել մեզ անհրաժեշտ ինֆորմացիան, չէ, մենք ասել ենք այստեղ մի կոդով, ահա,
որ այդ ինդեքսը վերագրվում է հենց այդ ապրանքի ցիկլային ինդեքսով։ Մենք պետք է կարողանանք էսի տեղադրել այդ թվի մեջ։ Ուղղակի ես հիմա ձևական գրեմ 0, որ դուք հասկանաք ուր եք մինչև հասնելու։ Եթե մենք սենց ուղղակի թողենք, նայեք, մենք նկատի ունենք ուղղակի այդ ապրանքի դիվը։ Մեզ պետքի սա, մենք պետք է բացենք, կպնենք սրա մեջինին, բացենք, կպնենք սրա մեջինին, հենց իմենը դիսպլեյն, օքեյ։ Այսինքն դրա համար պետք է այստեղից դուք գրեք first element child, էսի մտավ միատ ներս, միատել first element child, միատը մտավ ներս եւ հասանք հենց իմենը դիսպլեյն, նայեք։ Սեղմեցի, փագեցի, մենք կոնկրետ դիսպլեյի մոտ ենք, ահա, հենց իրա մոտ ենք։ Եվ մեզ պետք է կպնենք իր երեխաներին, չէ՞։ Դրա համար պետք է մի հատ գրենք ստեղից children, չէ՞, որ կպնենք զավակներին։ Բայց մենք մի բան ունենք շատ լավ հասկանում, ստեղ 0 չի կարելի թողել, 0-ն դա միայն առաջինն է, նոր ասեցի, պետք է ստեղ գրենք այն մեր պահպանած ինդեքս բազայի արժեքը, չէ՞։ Ուրեմն այստեղ գրվում է, շատ ուրախ եղեք, global data-ի get data-ի get perfectly slider-ի, չէ, get index-ը։ Ահա, այսենց, մենք ասեցինք, թե որ երրորդ index-ը, ուշադիր եղեք, դե պարզա, չէ, որ ստես սեղմեմ, էսի լինումա 2 index-ը, 0, 1, 2, էսի 3 index-ը, 4, 5 index-ը, 6, եվ այլն, ճիշտա, ստացվումա մենք նկատի ունենք, այդ երեխաներից այսին չերորդ ինդեքսի տակի first element child-ի, first element child-ի, ինչը children-ները։ Փորձեք ուղակի վայելել, փորձեք ուղակի հաճույք ստանալ այս ամբողջ կոդային շեդևրային կոնցեպտներից, որովհետև միայն ու միայն այսպիսի բաներ ենք անելու այս փուլից սկսած, այս մեգա նախագծում, հասկանում եք։ Ուրիշ տարբերակ չկա, մենք հասել ենք բարձրագույն level-ին և էլ ավելի ենք բարձրանում դեպի JavaScript-ի գագաթը։ Հիմա, children գրելով մենք կպելենք այսպիսով տվյալ error-ը երևույթի, հիմա դուք արդեն դա զգալու եք, նայեք, ահա, ես սա փակում եմ, տենում եք ինչն է ցույց տալի, սրան է ցույց տալի, որովհետև մենք այս ինդեքսը գրելով հենց դա արդեն բացատրել ենք։ Հիմա եթե ես, նայեք, սա փակում եմ, գամ ստես սեղմեմ, այստես սեղմեմ, հետո այստես սեղմեմ, սա փակում եմ, մենք ստացանք հենց այդ ապրանքինը, զգում եք, երբ որ ես ստեղ պահում եմ, սրանք են նշմարվում, սրանք են ցուցադրվում, վերջ, մենք դոստուպը իդեալական ստացել ենք, հա, այսքանով դոստուպը ունենք։ Լավ, բա ինչա մեզ պետք անել, եկեք մտածենք, ուրեմն, եկեք մտածենք, մենք այսպիսով մինչև children գրելը, այսքանը, չէ, նշանակում է, հանեցի մեջից, ուշադիր եղեք, դրեցի ստեղ, ահա, փոքրացրեցի, այսքանը նշանակում է, որ մենք եկե հասել ենք տվյալերոր ճշգրիտ դիսպլեյների վրա, չէ, ահա, եւ այսինքն ես կպնում եմ դրա style-ի իմենը եւ ասում եմ դրա background-ը։ Ես հիմա ինադու մի հատ ուղակի կգրեմ background ինչ որ գույն համոզվելու, ստուգելու համար, որ ասենք դա նստացրել ենք, կարողացել ենք։ Նայում ենք, բացում ենք, սեղմում ենք սլակը, փակում ենք, տենում եք, ահա, մենք կարողացել ենք սրա գույնը փոխել, ուրեմն հենց լինի կարիքը իր այդ աշխատելու, մենք կարողանանք ստեղից գրել background image-ը և կփոխեն, ճիշտ է, արդեն այստեղ գրվելու է URL և այլն, սա դարավ մեկնաբանություն այս պայի դրությամբ։ Հաջորդ կայլը, որն է, որ մենք պետք է կպնենք perfect view-ին, չէ, սլակի վրա, այսինքն սեղմելով, մենք փոխենք հենց image-ը այդ նկարը, դրա համար մարդը պետք է գրի perfect view, իսկ perfect view-ն ինչ էր, perfect view-ն, եթե սկսենք փնտրելը, image-եր, ուրեմն դու պետք է գրես src-ին, perfect view-ի հասցեն կլինի ինչը, ինչը պետք է լինի,
Այստեղ ամենահետաքրքիր պահերն է սկսում։ Մենք պետք է սրա նկարը կարողանանք փոխել հենց այդ զավակի մեջի որևէ նկարներից մեկով, չէ՞, նկարներից մեկի SRC-ով։ Եկեք մի հատ ստուգենք այդ պահը։ Ահա, դրանք SRC-ներ են, չէ՞։ Ուրեմն մենք հենց այստեղ տեղադրում ենք այս մեր հավես կոդը։ Մենք սենց եկանք հասանք կոնկրետ դիսպլեյին, չէ՞, այսենց դնում ենք դիմացից, կոնսոլը դեռ մեկնաբանություն եմ սենց թողում, հետո կջնջեմ։ Այսքանով կպելենք դիսպլեյին, չէ՞, կոնկրետ տվյալ բացվածի դիսպլեյին։ Այսպես մի հատ կպնում եմ իր children-ին, ահա, զավակներին, եւ պետք է ասենք, թե որ երրորդ նկարն է, չէ՞, մտնում, շատ ուրախ եղեք։ 012, չէ՞, ընդամենը պետք է լինի 012։ Մենք հիմա այստեղ էլ պետք է կարողանանք տեղադրել արդեն այս սրան, ռադիո քուրին, չէ՞, որ ռադիո քուրի մեջ էլ պահել ենք մենք կոնկրետ ինդեքս։ Եթե լիգանք ստեմանգանք, կոնկրետ եթե սկսենք հնտրել այդ կոդերը, ահա, դիսպլեյ վրա որ սեղմում բացում ենք, մենք ասել ենք ռադիո քուրը իր մեջ պահում է տվյալ այս արժեքը, կամ 0 կամ այս բազայում գրանցված ինֆոն, չէ՞։ Ահա, բա ուրեմն մենք ստեղ պետք է հենց այդ ռադիո քուրի ինդեքսի արժեքին է տեղադրենք, որով էլ նկարները կսկսեն փոխվել։ Եկեք գրենք global data, data perfect list slider-ի մեջի ռադիո քուրերորդը, այսինքն մենք այս կոդով եկան կպան կոնկրետ ինչ-որ մի երրորդ երեխուն, display-ից ինչ-որ մի երրորդ երեխուն, 012, բայց դա հերիք չի, մենք պետք է ասենք դրա ինչը SRC-ին։ Այդ նկարի հասցեն վեկալում տալիս ենք perfect view-ին որպես հասցեն, օքեյ։ Եվ հիմա եթե ասենք թողնենք, ոչ մի բան չի ստացվելու, պարզ պատճառով ռադիո քուրը չի փոխվում, ինքը միշտ նույնն է։ Մենք պետք է հիմա միատել մինչև այս տեղադրման կոդը, այսենց այստեղից կպնենք, տեղ եմ թողում հատուկ ձեր համար, global data-ի, data-ի perfect list slider-ի ռադիո քուրերորդը լինի +++, ամեն սեղմելով մի հատով սա առաջայթում, եկեք ստուգենք սա։ Բացում եմ էսի, սեղմում եմ այս սլակը, տեսակ, ահա, հիմա բնականաբար սա հետը չի գնում, որովհետև չենք սարքե, չեր կարող ուղակի, չէ, ինքը իրան իրան դե հասկանար, հեսա error-ը լինելու, ահա, այսինքն չի կարա ավել ընդ նկար լինի, որովհետև իրեք հատա, պայման գրվաշի եւ այլն եւ այլն, հա։ Օքեյ, բայց այն, որ մենք այսքանը կարողացանք սարքել, դա իրոք կա եւ դա լուրջ է, հա։ Ես այս վիդեոդասում ավարտում եմ այսքանով, մայրակրկիտ եղանակով նայեք քանի անգամ որ պետք է, եղեք շատ ուրախadir, կոնսոլներով միշտ տպեք եւ ամբողջը փորձեք հասկանալ։ Սա JavaScript Zero to Hero or Masterclass կուրսն է։ Բաժանորդագրվում ենք Music Վարդանյան YouTube-յան ալիքին, դասավարում է բլոգեր Հովո Վարդանյանը, ու մենք կհանդիպենք իմ հաջորդ վիդեոդասում։